Բարի ուշ երեկո բոլորին եւ վերջապես հոստացածս վիդեոն դիմակների վերաբերյալ։ Ես ճիշտ ասած լիքը նոր կոսմետիկ միջոցներ եւ խնամքի պարագաներ եմ ստացել, պատվերներ եմ արել լիքը ու այդտեղ չունեմ։ Ունեմ 4 խոշոր դարակ, որոնք լցվել են ու իսկապես այդտեղ չկա իրենց տեղավորելու, բայց այսօր համ դասավորեմ, դասավորելու պրոցեսը ձեզ ցույց չեմ տա, բայց դիմակները ձեզ ցույց կտամ։ Այնպես որ Google-ը թողնի ես ձեզ հետ շփվեմ, կարող եմ դիմակներն էլ ցույց տամ։ Դե ի՞նչ գնացիք, դիմակները բոլորը համ իսկա բոլորը կորեական են եւ այսպես գնացիք։ Այսպիսի 4 դարակ է ու պլյուս կողքը ես մի հատ դարակն է, բայց այստեղ չեմ պահում ոչ մի կոսմետիկա, այստեղ ավելի բտավոյ տենց բաներ է, էլի պահում։ Հիմա եթե այս մարդուկը թողնի, մենք նորմալ նկարահանում անենք, միգուցե եւ ես կարողանամ ձեզ ցույց տամ իմ դիմակները։ Ունեմ այսենց տուփիկներ, որոնք չեմ հասցրել տեղավորել, վերևներ կա որոշ ապրանքներ, որոնք դեռ չեմ հասցրել տեղավորել։ Իսկ հիմա կբացենք առաջին տակի դարակը եւ կփորձեմ ձեզ համար ցույց տալ, որ Google-ից կոմ գա, որ խնդրեմ գանցնես։ Ինքը չի ուզում ոչ մի կերպ այն կոմմենա, որ ես ցույց տամ ձեզ իմ քսվելիկները, իմ դիմակները։ Google, հելո, նստի, դու դմբոյս, նստի, ես այդո ինքը կանչեմ կնստացնի քեզ։ Էդոն, ուր է Էդոն։ Խոսքով ահավո կենթանեսի։ Նա կորի։ Պես տա-տա-տա-տամ, բացում եմ առաջին դարակը։ Ինչպես արդեն հասկացաք, այստեղ չօգտագործվող պարագաներն են, որոնք դեռևս նոր են։ Եվ դիմակները պահում եմ այսենց առանձին գարոտկաների մեջ։ Հիմա եկեք հերթով հասկանանք, թե ինչ կա ու անցնենք դիմակներին։ Սա ուրեմն մեյքափը կսելու հատուկ բան է, հատուկ գուպկա է։ Հաջորդը Ռիչ ջան, հաջորդը սա շատ լավն է, ես օգտագործում։ Հա, չէ, սա չէ, նո եկավ հիմա էլ երեք աչքով։ Հաջորդը ուրեմն փրփուր է, ջայլանի յուղի հիմքով, սա Էկոֆարմի փրփուրն է, դեռ չեմ օգտագործել, փակ է, բայց կօգտագործեմ մաքրման փրփուրը։ Հաջորդը ուրեմն տեսեք, ատամի խոզանակ է, սև, ատամի պաստա է, սև, դենք չեք օգտագործում այդ շոտկաները, դա մայրն է տպրել։ Հաջորդը ալոե վերայի այս գելն է, Google-ն է նստել ստեղ։ Մյուսը այսպես ուրեմն սև, սև դիմակ է, դեմքի մաքրող։ Հա, հա, ոչինչ, արեմ ես։ Ուսի, բայց ինչու՞։ Հաջորդը ֆիքսատր է, բարձի թերթիկներով Google-ը գցեց։ Google-ը ինչ է ուզում դու մեզանից։ Հաջորդը ժուգուրին փայտիկալ։ Հաջորդը բեյանի Niger Google։ Չէ, դիտեղը նույն։ Ման չի համարա։ Ինչ համարա սա։ Շուգուրինգի որ մեզ մազերը փոքեն թևերի։ Ճիշտ։ Բայց ինքը թազա է, նոր է։ Ուրեմն shark oil, ակուլայի յուղով է, էլի բան է, remove skin aging keratin, 30 րոպեմ հեռացնում է, peeling gel for face and body, կարելի է փորձել սա։ Հաջորդը snail sunscreen SPF-ը, այս SPF-ը շատ կարևոր է, դնենք մի կողմ։ Սա նոր եմ ստացել, շատ հավես բան է աչկերի կողքի շրջանակների համար։ Հիմա եկեք կարանցնացնենք ամեն մեկը, այսինքն հասկանանք, որ խնդրեմ դիտաս ես դուրս գալեմ։ Լավ, ինձ թվում է ժողովուրդ, մենք այս դարակը կվերջացնենք ու հետո քիչ-քիչ կանենք։ Չէ, ապա այն դար թողանի։ Ուրեմն սա հատուկ աչկերի համար է, աչկերի կողքն են անում, եթե օգտագործել եք։ Ախավտանատ նայեք, էլի ուտում է։ Որովհետև տրակացնելու ես, ի՞նչ տարեց պապան։ Ես բավական չեմ կարա փուչիկը փչեմ։ Ուրեմն այն անգամ ես չի տրակացել, Google-ն էր գրծել։ Էլի Google-ը գրծի։ Ես ուրեմն ժողովուրդ ջան։ Ահա ես։ Ես եկա բանը։ Ուշ։
Google Mi are. Asta un cartelu. Vahmes. Vahum, prostă, te jvara. Hai să-mi stai, prin pârnează pap capi. Noi dură spaghi, Eli. Noi. Dură spaghi. Սա դեմքի է ժողովուրդ, չէ, New Magic, բարի, մարմնի է, մարմնի սկրաբ է պաստորեն, բարի սկրաբ, սա մարմնի է, դնմենք մի կողմ, ես է կուտումա, հայացքը, սա աչքի է, դնումենք մյուս կողմ, սա սպրեյ է, սա դնումենք մի կողմ, սա մարմնի է և դեմքի է, խարմի է, էլի մի կողմ, սա broad spectrum anti testing but all screen type սա եվի դեմքի կօգտագործեմ ես կարելի մարմնիելը օգտագործել հա ինչ եք կարծում գրած չի է ուղղակի ինչի համար է ամբողջ մարմնի թե դեմքի նո խոսքով սենց SPF-ը ինքը SPF-ից ունա SPF-ը դնում եք ուրիշ կողմ հաջորդը ունենք այսենց փոքրիկ highlight primer նա տեսնենք սա ինչ է դես գնում գնումա որ կրճի ապրանքները այս ինչ է primer այսենց փոքրիկ primer how to use push to the tips of palm to take out the acne make a base cream can make the skin ha բազա highlight տեսե ինչքան սիրուն է Espes. Aha, sa baza e. Așa că sa izurem este aftere, sa pe ca de ne extra, că e cumva de curată. Ce? Voar du gânaz, că gânaz o cută e soc. Hălă cum na. Sa ar denumim, apșe, escoma, hălă. Sa gelea. Sa ar denumim că gelerii het, sa e la gel. Escoma, este numai. Hascana, că inci, inci, hamără. Sa. Aloe vera. Sa crema. Սա կրեմա կսուկա ուղակի, պապկես, տողտեմ ունց հավում տտի։ Այնոք, ախ պապիս, դամբա։ Face and neck, դեմք և վիզ, սա դրնումենք դեմքի համար։ Սա տարբեր էր հասկացակ, չէ ժողովուրդ, սա, սա տեսնենք ինչա։ Face and body scrub cream. Սա էլի սկրաբա, դրում ենք էս սկրաբերի հետ, սկրաբի հետ, հաջորդը, սա վիկսատր է, դրում ենք վիկսատրի հետ, ամյուսը, hand cream, սա ձերքի կսուկ է, չունեինք, տեսեք էսպես է, այսպես, մանգույի, մանգույի ձերքի կսուկ է, Սա իմ շարցիելի բիոսի պաշտանի չերտն է, որ ես օգտագործում եմ, ինքը կանցելի, որ մազ է ֆերմը, վերենի տարոչ վեց իմա ամարը, կանի որ չեմ, կեր, հա, կեր, սախ կեր, մի խոսքով եսի սենց են դնում, հա ջորդը, եկան կիմոն ես ելի բաժին ժնչուրջնի պատչիա, այս մյուսը ոսկյա պատչիա, պատչիա, այս մաչոկը, հաջորդը տեսնենք ստով բամենաց, սա ինչա,
Mask stick. Să vedem ce mască e. Masca. Stai masca ne caș? Miarea. U. Hai nu ce ha. Char. Bu. Miarea. Ce calonele șane, cale horvatan. Nu sunt cam să le menon că șorma nu tin. Că zoni șorma. Hai lucră. E. Ali, baiți pe tici hangarez. Te ești vestră? Ce? Mi-a bart pe hete să ne stie. Sunt în barți în stie. Ce ești bart? Vor tu sarna pe met la hâl. Ha, George, joga burcea, nu vrem în sam. Mi area! E sincer, hozuca. Sisou, Iggy, Krim. Da, tipa ruca. Nimișat, pajaustă. Corea, Corea, Corea. Băi, nu ce chim. Isca ca nu rea Corea, ca ne-a lini. Mama, tu pan, tu se învăță la sub. Ma? Ești în cine, nu? Ești Corea, ca nu rea, ma? Ești în cine, nu? Booty, like-i. So, whitening and wrinkle, ha, spui dacă sunt creme, demchi creme, pasta, s-a dărmec demchi creme, neri, hai, este demchi creme. Noi, hangarul meis. Ha, e ha. Es Kiss Beauty fixatora, umegi primer, dărmec fixatora, neri, hai. Ha, George, sa, va o cari la bane, novos fitna, corecție mărșin, nacinoi crem, la intensiv, nu vreau zglajăvăni coji, activator moldeste coji. E șapte bani, ai si demchi hamara. E din mai demcheri head. Demcheri head. Sa vot keri crema, banani crema vot, ki banani crema. Bați incea anu. Ha, banana. Nu rea de! E banana. Chor masena han, de se că stai să-ți uite. Chor banana. Papa e nasenga? La ce bani că tot sunt. La bani că tot sunt. Noi ce unem banan hima? Gna bancher. Bățu meru ket. Da. Ha, ies ce am care că tot bani ne carum. Sa gel filler raza pomnenie mașin, eli chat tu bana. Menok tenok mechin kan hetok kilo noek. Bala. Sajum mai greu, poate ce rebu mă tăi. Hima, tenac, sa inovațională tehnologie incompusirvane coenzim, esim inch. Es pe ca porțel, esi demchi hamara. Filera, eli, n-at ca le esi demel modic vor porțel. Pe nimic te mă, dacă știre. Eli demchi hamara din mechesco. Ha, George, eli navasvidna, moldesi coji, eli demchia, tesec. Este calea din el, o, așa și la banele, sunt calea octagonice. Urem joga gutasa, este cu să testne. Es colageni șoc. Ca ce vorea? Tese că si colageni, fiindcă la scă. Fiindcă la obăvanie. Hai nu spunea! Ce? Cât să luai chest? Pe sex, sa colagenă? Ce ai asa-ți? Isc sa? Nirope! Nirope! Ce? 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 Aloe ea asa-ți? Ari! Bistic! Sa aloe ea demchi levana luxuca, eli pripura. Este rac demchi ea, eli. Eli mai chestia. Zi pripurena, eli uriș pripurca, este na pripur. Es denumesc demchi vanilie. No, John! Es atami pasta, iar denumesc es cum. Hima, înțeam că am ei n-am care vor ieși. Am ghiși ce unii, că hima e lui mai ticărți, te sec. La, mă înțeam că este, urema ne zi. Încă câte. Cățeluia! De ce era în căcătăr? Poți lava!
Tu hamad ce zara? Hamad rusa. Tot bațume, tesem că incica esi, morfusi, uremen, mazeri, pencana, mazeri, hamare. De nume se reacu. Եվ գալիս է դիմակներան թիվան համար։ Նախքան դիմակները բացել եմ, մենք կտեղավորենք սրանք։ Բայց վախեցած կել առ։ Որ դե շունը հիստերիկա, վեր թրո գիտենք, ես խոսում եմ ինքը վրես աճում։ Գիշես լսի դու։ Հա, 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 հա դու գիշես։ Հա, հա, խելոքունա, լա, խելոքունա։ Բայց դեռ էլի բան ունես ես ստարը մի րոպե ուրեմն էսի քափեր էսի յոգուրտի մասկայ այս սրանք վերջին են արգինատային մասկայ է տեսեք սեք ինչ լավնա յոգուրտա դեմքի այդ մենք դեմք ուսուս ինքը ծայլու է գիտեք ստեղ մասկաներ ունեի մի րոպե ես որ դրեցի իմ մասկաները հա չէ Մասկաներս, հա, հեսա։ Դե ես էլ կարելի է դնել մասկայի հետ, հա։ Սա էլ է մասկա, սա հոլիկա-հոլիկայի մասկան է, բանով։ Դա հոլիկի վեր։ Հելո գմմն, նա։ Սա սա, պլիցիրին։ Skin and pore, ha, porաները մաքրող մասկա է, եսեք սենց հետաքրքիր, հոլիկա-հոլիկայի չեմ օգտագործեք, օգտագործեմ ապայման, լավնա հոլիկա-հոլիկայի, լադորի ֆիլերներն է, ժողովուրդ ջան, շատ լավ, այս մարդեն վիդեոն տեսել եք, սա մազերի հետ է դնում, եւ իհարկե այս ծածնում ես, եւ իհարկե այս երանգյունի մասկաները, այս մեկը ամպուլայա, հիլարունա թրթվվ, տեսեք, սանք մասկաներ են մեկ անգամի աղգտագործման, սա էլի, յոթ հորգյա, ոշում, տեսեք, ես մասկաներն են, ամեն մեկը մի բանի համարա չգտեմ ինչի ինչի համար ես, ալու կովել դավիրեք, չիշիկա, տրապի բրա, խելացի մոզգ կենթանի, սկսեցինք, ուրեմն, ինչ ենք անում, դու չամուր ես, չամուր, ինչ համուրն է, ասենք առաջ, Google, ինչ ես անում, Google, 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 ինչ ես հոտ-հոտ անում, Google, ինչ ես հոտ-հոտ անում, Google, լո, չուտես, նստի, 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 դոդ, մեզ գաս մոտես, այդ, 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 իմ տեղը, այդ, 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 նստի, լավ, դե նստի նկարի, ուրեմը տեսեք ժողովուրդ ջան, հիմա սրանք սաղ կտեղավորեմ մեջը, ուկ շարունակեք, ես սրանքի գցեմ այստեղ, ուկ շարունակեք նկարել։ Ուրեմն դեմքի ավելի քիչ օգտագործողները եկեք դնենք հետևը։ Սրանք հավանաբար շատ քիչ են ես օգտագործում, բավական ֆիքսատոր համար չեմ օգտագործում։ Համար ֆիքսատորները, Google-ի խաղալիքները դնում ենք հետևը ամենը։ Google ջան, ի՞նչ ես անում, ազիշ ջան։ Դուք կանենց անենք մաքսիմալ տարածք խնայենք, ժողովրդով տարածքի խնդիր ունեմ ես։ Էսպես կարծում աստված է, մի կարծի հաջորդը դնում ենք էլի ինչ բաներ որոնք չենք օգտագործում ոտքի գրեմ ասես ես չեմ օգտագործելու այդքան հաճախ ես գրեմ ինձ գրաբը հելու չկծես ձերքի գրեմը սղջաթեց աստված իմ ես ինչ կնթանի ես դու ես և էլ ինչ կաստեղից որ կարող է ես քիչ օգտագործեմ սրանք դեռևս շատ են սրանցից
սրանք կդնեմ այստեղ, որտեղ շատ ունեմ պարզապես, ոչ թե չեմ օգտագործում, այլ շատ ունեմ մի կերֆիլերը, մի կերֆիլերը, թող, թող ֆիլերը, այդ դուց քեզ դե գնում, դարա ձերը ձեր դե գնում, դե գնում, դամբով, գնա, չկա ստեղ քեզ ուտելիք, ուր է քո խախալիքները, մի կծ ինձ, հլը, այդ կտեմ կարուսյան ու գամանի ծանեմ ոչ մի ձեր ես մար թակերին, գնա ստեղը, մեսպը, գուգը, վերևի ես երկուսն էլ ենք տենում, ինչա, դե մի կոտ է, ժենժուրայլ է, և ամբայշը, հարը, հա, բան էր, կիստ էր, մակի կիստ էր, սելի կնգնելի, ուր է մն, սա ինչա, էլի են պիգիցա ոնց որ, հա, կոլագեն մասկ, այո, պիգիցա, հա, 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 տեսակ, ուր է մն, հիմա, մի աժը, դնում ենք, ուստոք մենք անեմ, որտեղ անի, էլ ժողորդ, սաղտեղ չ ոչ մի բան տեղ, սող ես ոտքի կրեմնա, մի հոպը, մի Վարդյանը, Վարդյանը, ճանը, Վարդյանը, այս ենց կանենք, սա, հիմա, սա, կրեմ լատելա, այս ես բան չի ունենք լատելու, ունենք լատելը բան, ինչ էր անումը, լատելու ունենք մենք, ես կարակ կրեմա մարմնի համար, բայց մենք ունենք մարմնի համար ինչ, էլի հիշացրեք, մարմնի համար մենք ունենք սկրաբ, հեսա, այս սկրաբը, այս սկրաբը ստեղ պետք ադրենք, որ իշտեղ տեղ չի անում, Google մի կեր, հիմա դնում ենք սրանք, պատչիները, ստվորջոն, դու բոշա ես, բոշա, աչքի գրեմն ենք դնում, այսպես, լրի բանա, տետրիս ենք խաղում, էլի, աչքի գրեմը, էլ ինչ կարա ստեղ մտնի, ստեղ կարա մտնի նովո վիտի այս, այս լրի ասենք խայտարակ ձևի կիպ եմ դրե ժողովորդ, և այսպես, այս են չի մտնում ստեղ բնականը, հլը, այս ենց մտան, հաջորդը դեմքի մասկաները, այսպես, և այս կլոր մասկան, այս փոքրիկ յոգուրտ մասկան, որը չգիտեմ ոնց ենք, խծկերում միրով է վետ այս մեկը խծկենք, հետո այս մեկը ստեղ խծկեցինք, դե տեսնենք ես գելը կարող ենք, եստեղ չէ, գելը չէ, ստեղ ենք ես կարանք ունենք, ուսյունքով, ես ենք դնում, էլ ինչ կարանք դնենք ժողովուրդ, ես եկա գելը ալոյի, դրեցի ստեղ, պատչիների վրա, ես մնաց, ոչ մեզ տյուբիկները մնացին մեզ, նվեր, այ մնաց այս մեկը չի մտնում ոչ հետող, այս մեկը ինչ հոնել ուշողովորդ, այս ենց, այս ենց, այս ենց, չու լինում չում, այս, չու լինում, չանաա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 
սա ստեղ կդնենք, կփակվի եւ իհարկե մնացին սիրանք սա կտանեմ այնտեղ, որովհետեւ ես այնտեղ անել իմ ազերս սարքում։ Այս մորֆյուսն էլ կտանեմ, այն էլ կտանեմ, տանեմ բանի դարակը կդնեմ։ Այդ ֆեների դարակը։ Սա սրանք մնացին, որ դերը կդնենք, դեռ սենք ստեղ կդնեմ, սա։ Հիմա անցանք դիմակները բացահայտելուն, ու ոստեղ փրփուրը մնաց ժողովուրդ։ Փրփուրը պիտի դիմակները ավի, հա։ Ինչ որ, մի հատ է։ Սենց։
ծած իրոպես ոչ չուն շկանան ոչ գնում նան տակ ուշում չինո դատրիսը ոչ մի ձեր անցանք առաջ հիմա բացում ենք նախ առաջինը արդեն ձեզ ցույց տվեցի լադը ինքս սենց անեմ որ կարողանամ հանեմ համդերը ցույց տամ ամեն դուք տեսնեք ուրեմն այս դուփի մեջ լադը ֆիլերներ այս երանգյունիկները սիրենիները դեղինները սոդաները այս գունավորները ուշնալտուն ինքը այս գունավորները secret healing pumpkin հա սի բանա տիկվայի ա տիկվայի ինչո տիկվայի sleeping bag, հա, քնելու համար են գրեմներ։ Так, ես էլ էստեղ հիմա դնանք այս երանգյունիկները ծելիկա, էսա, ես ուրիշ երանգյունիկա, ես գուպկայա ուղակի, եսի գնումա վերև։ Ես էլի պամպկինա, տեսեք էլի տկվայա, ահան, իսկ հիմա հերթով գնանք, ուրեմն, այստեղ պատչի կոլագեն պատչիա կանաչ գույնի այ մասկ հաջորդը արգանի յուղով մասկա դիզար ֆիրման սպես հաջորդը խավիեր խավիզբանա գուգլնի արա խավիարա խավիար խավիարը դիվի բաննա բայց խավիար չի էսի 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 մինչա գազը բաց էր ինչի ուշում ես ինձ մասկայ, չես կուցե ինչ մասկայ, գազնեն բացերնաց է, սա ոտքի մասկայ է, ոտքի ժողովորդին է, լեիք ոտքի մասկայ հեջ, սա ոտքի մասկայ է, սա բենք մի քիչ են կող, սա էլի ձերքերի մասկայ է, տեսեք, սա դեմքա, էլի նույն ֆիրմանա, հիլարունաթիցվով, դնում ենք ես նույն ֆիրմաները, դնենք իրան հաջորդը, տեսեք, կարիտեի դեմքի մասկայ է, այսպես հաջորդը սա պաչի է ռոզվի սենց պաչի չեմ ունեց ռոզվի ու պայլուն դնում ենք ստեղ երի վարդի է կոլագենա չէ ակի վարդագույն է ժոժոբայի ժոժոբա սա մեղրի մասկա է այսպես ուրեմ դնամ ֆիրմանային մինը որ լինի դնամ իրար վրա էլ սա վարունգի մասկա է էլի ֆիրման տարբերա սա գիտեք ինչ արդեն ինքը մասաժով է ողովը շատ ֆիրմանա սա ցույց կտամ սա դնենք մի կողմ Farmstay մասկան է Farmstay կար ստեղ Farmstay շատ է լինելու ստեղ կտամ Farmstay մասկան հաջորդը էկել, էլի չգիտեմ, հիլարոնիկ մասկայա, էլի ուրիշ ֆիրմայա, հաջորդը էլի էկել, իստեղ սնեյլա, բանի, խոխունջի մուցինով, հաջորդը, մեղրա, հանի, հիչանը, հեսա, հեսա ֆիրման, հաջորդը, կպել էլ իրար, շոքի, հաջորդը հիչանայի նուրնա, հաջորդը հիչանայի ալույնա, ուսը սև կոլագենի աչկերի պարչի, սա շպարվելու համարը, սրանք ինչեր են, սա էլի մազերի ֆիլլեր է, կերամիտ ֆիլլերնա, իսկ սա շուրթերի բալզամ է, սա էլ թարտիչների բալզամ է։ Սա ավելի շատ էստեղի համար չի, բայց դե համենայն դեպս դնում եմ էլի, որտեղ չի լինի, որտեղ չի լինի, ստեղ դնեմ։ Հաջորդը, սա էլի, տեսեք մասաժով, ու մեկ է գուպկա, լույսը ստղես։ Հաջորդը, սա ալիվկովի, զեյթունի մասկայա, սա էլի
Nița aloe vera-ia. Sa, ah, e hungăs țocheț. Arunicov. Tof, tof, ești, mă, bună. Ես էստեղ բան կար, ուի միրոպե ժողովուրդ։ Երդը տեսակ մատոս չոգացում, այդ չանա, չանա երևի ճիշտ եմ բարդում, մեղ արստեղ բաց ուսորելի կար, մեղ արմի չանա այդ։ Հա, լա։ Հա։ Տեղ ուրեմն նորից նոր, ստեղ էլի կար նոր, չանայից, միրոպե, հա, կամ, հա, ջորդ, եկել, բանա, այս ոնց են ասում սնան, ուգլ, ակտիվիրավումն է ուգլ, սա դորիս հիլարնաթթու, չպիտոմ ինչ վիրմայա, սա Farmstay կատինն է, Farmstayն է չէ, հա, սա էլֆինն է, հենց էլֆինն է, սա ուրեմը ժողովուրդ ես ջգոտ կոլագեն ես վիրմանա, ամպուլան էվ մասկանիկա, իրկով ատանումնեց, այդ որդը, կոլագեն ամպուլան, այշոմ, այշոմ, ստեղ ենք դունում, այդ որդը, միարը նոյ, տոնիկ լասյոն էսենցիա, բես չի դեմ ինչամ, այս դենում եք ես կով, այդ որդը, պյուլ ըմլկ Ես էլ ապաչի, սպիտակ պաչի ա կոլագենի, չոն։ Ես էլ ֆրուկտ է կարտեն։ Չէ, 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 եսի ռոզվույ պաչի ա, ես տեղին պաչի ա, ոտենց կան, բայց ետ ետ կոսազը չի, տեղին ոսկեգույն։ Ես շուրթերի պաչի ա, վաղը կսացի կպործարկ եմ մեկա, ես էլ շուրթերի պաչի, ոսկեգույն, ես էլ շուրթերի պաչի, շուրթերի պաչի, շուրթերի պաչի, սա Farmstay-ի նրան, դիմակ, կյանքս, որի մա թողես վերջացնեմ, վաղը սաղ կանեմ, սա Farmstay-ա, ես ինչ աբայց, գրիթի, հա, կանաչ, տարար դիմակաս, հա, ջորդը Farmstay-ի ծելի բաննա, իմ բիլնա, ջինջրնա, ջինջրն, ջինջրն, բոտքի, մի արա նոյ, նոյ, կոտել ես լույսս, սան մասկա կարիտեինը, կարիտեն, ես աստեղ կարիտեկա, այստեղ էլ կարիտեի կովեի մասկակա, ուգել մի արա, սա գուանգին, գուանգին, գուանգին կա, ձերկի մասկա չէ, ստեղ եմ դնում, սա Farmstay-ի կոլագեն սլիպինգ մասկա, էլի մասկա, այստեղ պայս տեղը պիր, այս մակյաժում ակրելու համարը, ու սրանք էլի մակյաժում ակրելու համար բաներ են սենց, դեսակարտը, դրիք դայն ու էլի դրիք, այսպես, մա դնում ենք հետոք տեղը, գնաց, կզվից սրան, այս դիզար է, որ ոչ մի բան չկա, դիզարից մենակ ես մեկներ, այս սրան, ես, սա, սրանք, մա, ես մասաց են սեք, չեն եդասա, ես սրանք հանդեց ես դամբոմ, ես ես, ես ես, Ես էլ եսպես, սո, սա վերջացրեցինք, հիմա ուպսիս ասենց հելու է չեն գնի, կասախմենք, որ առաջ չգա, ու ապշի դիմացը բան պետք ադնենք, այս սրանք կդնենք դիմացը, նոյ ճան լու կամաց, լտուր ես, ես, ես բոքերը, էտի տեղ չեմ դնում, թող տղես, էտի տեղ չեմ դնում, այ երևի թե սրա դիմացը սրանք դնեմ, ժողովուրդ, մի րոպե տղես, սրա դիմացը, այս պաչիները կտնեմ, ոպս իրենք չկան ենք ընում, ստացա, վերջ, այս ես կանը, ոս, գուգլ մի կրծի, ուղել, լա դորի վիլերն են ուս, ուղել, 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 ուղել
Ֆիլերները։ Նույն փոքում ինչ պայմաններում եմ ես աշխատում։ Հիմա այս սրանք կլցնեմ անկյունը, որպեսզի այսպես։ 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 Արա։ Թող ոչինչ։ Եվ ֆիլերները կտեսնեմ հետևը։ Եվ իհարկե սրանք արդեն այսպես կդնեմ, որովհետև էլտեղ չունեմ վերևները դնելու։ Հա, տղես։ Սրանք էլ կդնեմ։ Սրանք էլ կդնեմ։ Եվ սրանք էլ կդնեմ։ Վերջ, ժողովուրդ ջան, այս տարածքը հասալ վրա է դնեմ, որտեղ տեղ չունեմ դնելու։ Վեշը։ Այ դրանք հետո։ Վեշը։ Ու սրանք էստեղ դնեմ հələ։ Վեշը չական։ Չո։ Չի։ Սա ժողովուրդ։ Այսքան բան առաջին դարակը ձեզ ցույց տվեցի։ Կեսներ, կեսի-կեսի կեսներ, այնպես որ եթե ուզում եք տեսնել, սպասեք հաջորդ վիդեոյին։ Եթե հավանեցիք, գրեք տակը, եթե ունեք էս սրանցից որևից է մի ապրանք, գրեք էլի, նույն տանեմ, քնասնեմ, շնորհակալություն, որ միջև նենց տեսում։